حجم قلت له ما فكرت خاطر وفكرت كيف ينتظر ما يبغى يتعزل الإنسان. Վերջապես մեկնարկեցինք դաշտային նկարահանումները։ Ողջույն, ես Դավիթ Թորոսյանն եմ եւ եթերում ռազմական լրագրողի օրագրի հաղորդաշարի 5-րդ թողարկումն է։ Պետք է անկեղծորեն խոստովանեմ, որ դաշտային պայմաններում նկարահանումներին սպասում էի անհամբեր, քանի որ ինձ հոգեհարազատ հարազատը հենց այս պայմաններում նկարահանումներ իրականացնել, որտեղ չկան տաղավարային նկարահանումներին բնորոշ իդեալական օդափոխություն, սուֆլեոր, իդեալական ձայն, լուսային տեխնիկա եւ մի շարք այլ ծրագրային լուծումներ։ Հերթատեսության պայմանները գուցե թելադրում են խաղի այլ կանոններ, բայց հաշվի առնելով թեմայի առանձնահատկությունները, կարծում եմ պետք է ցույց տալ իրականությունը կամ հնարավորինս իրականությանը մոտեցված իրավիճակներ, երբեմն փայլփլացող, երբեմն քրտնած, երբեմն փոշոտված դեմք, գուցե վնասված զրահաբաշխո եւ սաղավարտ կամ այլ ատրիբուտներ։ Բնավ նպատակ չունենք ռոմանտիզացնել պատերազմը կամ պատերազմի լուսաբանման դժվարությունները։ Անշտ են նկատի ունենալ, որ պատերազմ կամ առանձին վերցված մարտական գործողություն լուսաբանելը դա միայն մարտերի ընթացքում նյութեր պատրաստելը չէ։ Ռազմական լրագրողի աշխատանքը չի մեկնարկում ոչ մարտական գործողությունը մեկնարկով, ոչ էլ ավարտվում բուն գործողությունների դադարով։ Ըստ այդմ պրոցեսը կարող ենք պայմանականորեն բաժանել 3 փուլի՝ նախապատրաստում, ընթացք եւ ավարտ։ Այսինքն ռազմական լրագրողը մինչև մարտերի բուն թատերաբեմ հասնելը ունի բավականաչափ ծավալուն եւ չափազանց կարեւոր աշխատանք՝ սեփական անվտանգություն ապահովելու եւ գոյատեման նվազագույն պայմաններ ունենալու նպատակով։ Այսօր եւ առաջիկա մի քանի թողարկումների թեման լինելու նախապատրաստության փուլի մասին, իսկ թեման թե առաջին նվազագույն ինչ ունենալ ձեռքի տակ։ Այսպիսով նախապատրաստական փուլի աշխատանքների համար փորձենք առանձնացնել աշխատանքի մի քանի ուղղություններ, գործողությունների հիմնական եւ պահուստային պլաններ եւ նյութատեխնիկական միջոցների անհրաժեշտ նվազագույն ծավալը։ Այժմ կծանոթանանք ծխախորական միջոցի հետ, որը խոստակցական տարբերակով ընդունված է անվանել դիմ շաշկա։ Բանակը, հատուկ ծառայությունները, փրկար եւ մի շարք այլ ծառայություններ, պայմանավորված իրենց ծառայության յուրահատկություններով, բնականաբար կիրառում են բազմատեսակ ծխագլանակներ, որոնց մի մասը ցավոք խանութներում հասանել չէ շարքային քաղաքացիներին, սակայն այն տարբերակը, որը մենք հիմա ձեզ կցուցադրենք, հասանելի է շարքային քաղաքացիներին, թե խանութներում առկայությամբ, թե գնի մատչելիությամբ։ Ծխագլանակ այն նախատեսված է ծխի ամպային շերտ ստանալու համար, ինչը կարող է կիրառվել ինչպես քողարկման համար, այնպես էլ ազդարարման նպատակով։ Զինված ուժերում, ընդ որում ոչ միայն Հայաստանի, ծխի ամպը հիմնականում կիրառվում է տեխնիկայի կամ կենթանի ուժի տեղաշարժի, ճշնամու կողմի դիտարկումը խափանելու կամ դժվարացնելու համար, հրետանավորների կրակի կառավարման արդյունավետության բարձրացման համար, վիրավորների տարհաման ընթացքում դիտարկումը դժվարացնելու եւ ճշնամուն այլ նպատակներով մոլորեցնելու համար։ Ռազմական լրագրողի համար այն հիմնականում նույն կիրառությունն ունի, որը նաեւ իր հետ առաջ է բերում մի շարք ռիսկեր և խնդիրներ, քանի որ ծխի ամպով քողարկվելու դեպքում, թիրախավորվելու կամ կրակի տակ հայտնվելու դեպքում հնարավոր չի լինի տարբերակել պրեսկրությունը կամ զրահաբաշկոնի կապույտ գույնը։ Սակայն հաշվի առնելով մեր իրականությունը, որ Թշնամին պատերազմի ընթացքում մշտապես թիրախավորել է լրագրողներին, այդ թվում մեզ բազմիցս, նշանակում է, որ պրես գրվածքը և կապույտ ծաղավարդ ու զրահաբաշկոնը իրականության մեջ ոչինչ չեն փոխում։ Ուստի երբեմն ավելի լավ է կիրառել ծխախողարկում և դուրս գալ վտանգավոր հատվածներից, քան ապավինել Թշնամու հավատարմությանը առմիջազգային օրենսդրական կարգավորումներ։ Մագնիսական կողմնացույցը տեղանքում կողմնորոշվելու սարք է, որի գործողության հիմքում ընկած է մագնիսական սլաքի երկրի մագնիսական միջօրեականի ուղղությամբ կողմնորոշվելու հատկությունը։ Ավելի քան 2000 տարի առաջ Չինաստանում արդեն կիրառում էին հաստատուն մագնիսը հյուսիս հարավողությունը որոշելու համար։ Եվրոպայում կողմնացույցը հիշատակվում է մոտավորապես 12-րդ դարից։ Այն ջրի մեջ լողացող խցան էր, որի վրա ամրացվում էր մագնիսական սլաքը։ Հետագայում կողմնացույցի կառուցվածքը կատարելագործել են իտալացի Ֆլավիո Ջոյան և ուրիշները 14-րդ դարում։ Կողմնացույց կիրառվել նավագնացության, օդագնացության, աստղագիտության մեջ և ռազմական գործում։ Ռազմական լրագրողներին այն կարող է պետք գալ և օգտակար լինել հատկապես անտառային, լեռնաանտառային տեղանքում աշխատելիս, և ցանկալի է կողմնացույցով աշխատանքը, պատրաստությունը նախապես համադրել թղթային քարտեզներով աշխատանքի հետ։
Լապտերը նախատեսված է խավար լուսավորված կամ մութ պայմաններում լուսավորություն ապահովելու համար։ Բավականին ռիսկային եւ վտանգավոր է գիշերային պայմաններում լույսի կիրառումը, քանի որ կարող ես մատնել գտնվելուդ վայրը եւ ոչ ոք չի տարբերի մթության մեջ՝ ճշնամու հետախույզին, դիվերսանտին եւ ռազմական լրագրողին։ Ոստի առանց է կիրառել լույսը խիստ անհրաժեշտ պայմաններում։ Ոստի այս պայմաններում կիրառվող լապտերը ցանկալի է որ լինի մետաղական կորպուսով։ Հարվածների եւ վնասվածքների դիմանալու համար ունենա դիաֆրագմայի կարգավորման հնարավորություն, նեղ անկյամ կամ փռված անկյամ, ուժեղ կամ թույլ լույս ստանալու համար։ Լինի մարտկոցով եւ լիցքավորում աշխատող եւ չունենա ֆլեշ էֆեկտ, քանի որ հաճախ լապտերի լույսը համաձայն նախնական պայմանավորվածության կարող է պարունակել նշան հաղորդագրություն։ Օրինակ, 1 անգամ թարթելը ուշադրություն, 2 անգամ թարթելը դիտարկվել է թշնամի, 3-րդը, 4-րդը եւ այդպես շարունակ։ Իսկ ֆլեշ էֆեկտի դեպքում հնարավոր չի լինի կարգավորել թարթելու քանակները, ինչը կարող է վնասել յուրայիններին։ Այժմ կծանոթանանք տակտիկական ակտիվ ականջակալների հետ, որոնք այսօր ամբողջ աշխարհում բավականաչափ մոդայիկ են։ Տակտիկական ակտիվ ականջակալները նախատեսված է բարձր եւ ցածր ձայները մեղմելու, միջինացնելու, հավասարակշռելու համար։ Այն նախատեսված է նաեւ պայթյունների դեպքում ձայնային կոնտուզիա չստանալու, իսկ ցածր ձայների դեպքում միջին մակարդակի լսելու համար։ Դե ի՞նչ, ռազմական լրագրողի օրագիր հաղորդաշար 5-րդ թվարկման համար նախատեսել ենք այսքանը, իսկ առաջիկա մեր հանդիպումները կրկին կշարունակենք դաշտային պայմաններում։ Կհանդիպենք։